Շնորհակալ եմ շատ գերապայծառներ, հոգևոր հայրեր, շնորհազարդ քույրեր, Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ներկաներ, ես մտածում էի Իտալիայի Հանրապետություն մեր ընթացիկ այցի մասին և տպավորությունն այն է, թե այս այցը Իտալիան, հայ-իտալական հարաբերությունները, հետագա հնարավորությունները ավելի լավ իմանալու, գիտենալու, ճանաչելու մասին է, բայց իրականում, գործնականում գրեթե բոլոր այցերը ունեն շատ կարևոր մի հատված և առանձնահատկություն, ինչ այս պահին հիմա առավել ևս ընդգծվում է և խոսք այն մասին է, որ տարբեր երկրներ ճամփորդելով, տարբեր հանդիպումներ ունենալով մենք ոչ միայն ճանաչում ենք և իմանում ենք այդ երկրների մասին, այլև ճանաչում ենք ինքներս մեզ ավելի լավ, ճանաչում ենք ինքներս ավելի լավ մեր պատմությունը, ճանաչում ենք ավելի լավ ինքներս մեր ինքնությունը և այս ճամփորդությունները, պաշտոնական ճամփորդությունները, նաև մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր պատմությունը ավելի լավ ճանաչելու մասին է։ Ընդհանրապես, երբ խոսում ենք մեր ապագայի կերտման, մեր ինքնության պահպանման և զարգացման մասին, դրա համար և այդ ճանապարհին կա շատ կարևոր մի բանաձև։ Մենք իսկապես, որպես ժողովուրդ, պետք է ինքներս մեզ ավելի լավ ճանաչենք, ավելի խորը իմանանք մեր պատմությունը, ավելի մանրամասն գիտենանք մեր ժառանգության մասին և մեր ապագան կառուցելու ամենակարևոր գործողություններից մեկը մեր անցյալը ճանաչելու, մեր անցյալի հետ հաշտ լինելու գործընթացն է։ Եվ Իտալիա կատարած այս այցը իսկապես շատ հսկայական, հայկական ենթատեքստ ունի, ինչպես նաև այլ երկրներ կատարած այս մենք սկսեցինք Վենետիկից, այցելով Մխիթարյան միաբանություն, որը մեր ինքնության պահպանման և զարգացման գործում անուրանալի և անգնահատելի վաստակ է ունեցել։ Այսօր մենք Լևոնյան վարժարանը այցելելու առիթ ունենք, Միլանի հայ-առաքելական եկեղեցում հանդիպում ունեցանք և այս այցերը անկեղծ ասած մեծացնում են մեր պոտենցիալի գնահատականը, մեծացնում են անսահման հարգանքը ինքներս մեր պատմության նկատմամբ, մեր ժառանգության նկատմամբ և մեր ապագայի նկատմամբ հավատը նույնպես։ Երբ մենք այցելում ենք, թվում է հեռավոր Սինգապուր և այնտեղ այցելության ամենակարևոր օջախներից մեկը հայկական եկեղեցին է, երբ այցելում ենք Ռուսաստան, Եվրոպայի երկրներ, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, իրականում այդ բոլոր այցերի ամենակարևոր արդյունքներից մեկը մեր ինքնությունը ավելի լավ ճանաչելու պատեհությունն է, հնարավորությունն է, և սա իսկապես շատ բարձր գնահատանքի արժանի։ Ես ուզում եմ ասել, որ իսկապես մենք շատ բարձր ենք գնահատում հայ-առաքելական եկեղեցու, հայ-կաթողիկ եկեղեցու, հայ-ավետարանական եկեղեցու դերը մեր ինքնության պահպանման և զարգացման գործում։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ձեզ հայկական ինքնությանը այսքան մոտիկ և հարազատ մնալու համար, այդ ինքնությունը ոչ միայն պահպանելու, այլև զարգացնելու համար։ Եվ այնպես ստացվեց, որ Միլանում մեր ողջ հանդիպումը անցավ հանգամանքների բերումով
Ուկասի ավետարանի 10-ը մնասի առակի համատեքստում։ Եվ ես կարծում եմ, այդ առակը հենց այսօր է, շատ հրատապ է մեզ համար, որովհետև հարցը այն չէ, թե մենք ինչ հաշիվ ենք պահանջելու ինքներս մեզնից, հարցը այն է, թե մենք ինչ հաշիվ ենք տալու մեր սերունդներին, որովհետև այն ժառանգությունը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, այն ժառանգությունը, որ մենք ունենք աշխարհում, այդ ժառանգությունը պետք է ոչ միայն ուղղակի պահպանվի, այդ ժառանգությունը պետք է զարգանա, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր ինքնությունը, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր ժողովրդին, մեր պետությունը, այդ ժառանգությունը պետք է ուժեղացնի մեր դիրքերը, այդ ժառանգությունը պետք է ավելի վստահ դարձնի մեր ձայնը, այդ ժառանգությունը պետք է ավելի մեծ պատասխանատվության դրդի հենց մեզ, ընդ որում ոչ միայն ինքներս մեր ճակատագրի նկատմամբ ունեցած պատասխանատվությունը, այլև աշխարհի առաջ, աշխարհի ճակատագրի առաջ մեր ունեցած պատասխանատվությունը, քրիստոնեության առաջ մեր ունեցած պատասխանատվությունը, մարդկության առաջ մեր ունեցած պատասխանատվությունը, իսկ արդյոք մենք ընդհանրապես ունենք այդպիսի պատասխանատվություն և կարող ենք արդյոք մենք ունենալ այդպիսի պատասխանատվություն և խոսել այդպիսի պատասխանատվության մասին։ Այս հարցի պատասխանը մենք կարող ենք ստանալ միայն ինքներս մեզ ավելի լավ ճանաչելուց հետո։ Իսկ մենք ինչքան լավ ենք ճանաչում մեզ, հասկանում ենք, որ այսպիսի ժառանգություն ունեցող ժողովուրդը չի կարող ուղղակի անցորդ լինել մարդկության պատմության ճանապարհներին։ Այսպիսի ժառանգություն ունեցող ժողովուրդը չի կարող դիտորդ լինել մարդկության պատմության թատերաբեմին ընդառաջ։ Այսպիսի ժողովուրդը պետք է դերակատար լինի, և այդ դերակատար լինելու առաքելությունը կատարածելու առաջին և նախնական ամենակարևոր գործողությունը ինքներս մեզ ճանաչելն է, որովհետև հնարավոր չէ, որևէ նպատակի հասնել առանց սեփական ուժերը գնահատելու, առանց սեփական անցյալը ճանաչելու, առանց սեփական ժառանգությունը գնահատելու։ Իսկ մեր ժառանգությունը, որ առաջին հերթին հոգևոր է, որովհետև այն, ինչ այստեղ նյութական է, որևէ արժեք չեր ունենալ և չի կարող ունենալ, եթե այն հենված չլինի հոգևոր, ամուր և ոնցասան հիմքի վրա։ Եվ մեր ժառանգությունը առաջին հերթին հոգևոր է, որովհետև այս ժառանգությունը կապ չունի հայ առաքելական եկեղեցում, մասին ենք խոսում, թե հայ կաթողիկ եկեղեցու մասին ենք խոսում, ես տեսա և կարծում եմ, որ շատերը չէ, որ սա գիտեն, և ինձ համար նույնպես պիտի խոստովանեմ, անակնկալի որոշակի էլեմենտներ կային, որ հենված է նույն արժեքների վրա։ Երեք ես Սուրբ Ղազար կղզում հաճույքով արձանագրեցի, որ տաճարի հիմնական խորանները նվիրված են Մեսրոպ Մաշտոցին, Սահակ Բարթեմին, Գրիգոր Լուսավորիչին, և սա այն հոգևոր ամբողջությունն է, որ մեզ բոլորից միացնում է։ Եվ ես ուզում եմ հավատալ, որ մեր պատմության և ժողովրդի այս նոր ժամանակաշրջանը հենց դրա մասին է, որ մենք ինքներս մեզ ավելի լավ ճանաչենք, ինքներս մեզ ավելի ամբողջական գնահատենք, չզլանանք դիտել մեր թերությունները, չվախենանք շեշտել մեր առավելությունները, չվարանենք բարձրաձայնել մեր նպատակները, և չվախենանք հաստատ քայլերով
գնալ մեր նպատակների հետևից։ Ուրախ եմ շատ այսօրվա առիթի համար, շնորհակալ եմ ձեր ընդունելության համար և բաց եմ գնահատում այն ամենը, ինչ միացրել է, միացնում է, միասնական է դարձնում մեզ բոլորի շնորհակալ։